Բարև ձեզ, ես Էլմիրան եմ։ Այսօր պատրաստելու եմ շատ համեղ ուտեստ պանրով գնդիկներ։ Վերցրել եմ 500 գրամ մոցարելլա պանիր, քերել եմ քերիչով։ Այստեղ կավելացնեմ 2 հատ ձու։ Պատրաստում ենք միջուկը։ Մոտ 1-2 ճաշի գդալ ուրց եմ վերցրել, չորացրած, և 80 գրամ ալյուր։ Լավ խառնում ենք այս բոլոր բաղադրիչները։ Նույն բաղադրատոմսը կա նաև ռուսական ալիքում, հետևեք, լինկը տեսանյութի ներքևում է։ Կարելի է նույնիսկ ձեռքով լավ խառնել, որպեսզի կպչուն լինի։ Միջուկից պատրաստում ենք ահա այս չափի գնդիկներ, ամեն մեկը մոտ 40 գրամ է կշռում։ Թաթախում ենք լավ պաքսիմատի մեջ, բոլոր կողմերից, և տապակելու ենք առատ բուսայուղի մեջ։ Մոտ 2-3 րոպե է տևում տապակելը, լավ բոլոր կողմերից կարմրում է։ Ահա, տեսեք, միջուկը ինչպես է ստացվել, լավ հալվել է պանիրը։ Ստացվեց անչափ գեղեցիկ և շատ համեղ պանրով գնդիկներ, դուք էլ փորձեք, հենց ուրցի համը շատ յուրահատուկ համ է հաղորդում, հենց այս տարբերակով փորձեք։ Ձեր հետ Էլմիրան էր, իմ ալիքը Էլմիրա Food Court-ն է։ Բարի ախորժակ, ցտեսություն։